Լուրեր լրատվական ծրագիրն է եթերում, բարև ձեզ։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանը այսօր Սյունիքի մարզպետարանի աշխատակազմին ներկայացրեց նորանշանակ մարզպետ Մելիքսեթ Պողոսյանին։ Ներկա էին նաև համայնքների ղեկավարներ, մարզպետարանի ենթակա կազմակերպությունների, տեսչական մարմինների, մարզային կառույցների ղեկավարներ։ Յուրին դարձավ այն հազարից մեկը, որ իր մահով ապրեցրեց զինակից ընկերներին, ցույց տվեց, որ քաջությունը սահմաններ չի ճանաչում, որ մեր ոգին անկոտրում է։ Կապանցի Մոնթեն նահանջի հրաման էր ստացել, բայց անսասան մնաց զբաղեցրած դիրքում։ Մանրամասները տեսանյութում։ 19-ամյա Յուրին է կամ ինչպես ընկերներն են ասում, մեր Մոնթեն, մեր հրետանավորը։ 2019-ի հուլիսին է զորակոչվել, հենց Արցախի Մարտունու շրջանի պաշտպանական գոտում էլ զոհվեց թշնամու արկից։ Մոնթեն եկավ նայ։ Հոկտեմբերի 15-ին բանին եմ իմացա, որ իրա Մոնթեն ասում, որտեղ ես ջալալում լագյուդում։ Իսկ այս պատերազմի ժամանակ Մոնթեն ասա, ես էլ այս նկարնա, որ ինքը այս աչ ձեռով այնքան կրակացա այդ բանը հրետանին։ Էլ ըստը այս ձեռքը վերքլա տարած արդեն ձաղ ձեռքով լա կրակումն է, ես փոխացա ձաղ ձեռքով արդեն։ Կապանցի հերոսը կարգապահ էր ու խիստ, համարձակ ու կազմակերպված։ Հայրենիքին նվիրվածությունը նկատելի էր դեռ դպրոցում սովորելու տարիներին։ Ես իմ հայելիսım կորցրա։ Ես ամեն անգամ իրան տեսնալավ, ես ինձ մլա տեսնում։ Շատ լուսապայծառ, մաքրասեր, ազնիվ, իր ազնվության համար եւ ինքը զոհվեց։ Տարբերվող տեսակ էր ինքը, այսպես ասեմ, իր ամեն ինչով, իր թե տեսքով, թե մտածելակերպով, այսպես ասած, շատ բարի էր Յուրին, բոլորի հանդեպ այն, որ սրտանց ոչ մեկի հանդեպ չարությամբ չէր լցվում, կապ չունի, թեև ինքը գիտեր, որ վատ մարդ է, այսպես ասած, կամ ինչ-որ վատ բնավորության տեր մարդ է, բայց մեկը ինքը ոչ մեկի հանդեպ չարությամբ չէր լցվում, չգիտեմ, սրտով միշտ բարի էր ու բարյացկամ էր բոլորի հանդեպ։ Ալենը Յուրիի ընկերն է, վաղուց էին ճանաչում միմյանց։ Միասին մանկապարտեզ են հաճախել, սովորել նույն դասարանում, ծառայությունն էլ նույն զորամասում են սկսել։ Մի ուրիշ զգացողություն է, երբ որ այդ զորամասում, որտեղ որ դու ծառայում ես, ունես մի այնպիսի մարդ, մի ընկեր, որ գիտես կապ չունի ինչ էլ լինի, ինքը իրոք քո կողքն է լինելու։ Շատ մաքրասեր էր, երբ որ ես միշտ գնում էի իրան տեսնելու, իրան ստորաբաժանում, երբ գնում էի այնտեղ, ինքը կամ լողանում էր, կամ լվացվում էր, միշտ լվացարանում բաղնիքում։ Սեպտեմբերի 26-ին Յուրիի ծնողները փաթեթ էին պատրաստել իրենց որդուն ուղարկելու համար, սակայն վրա հասավ պատերազմի ոտը։ Առավոտը շուտ ես անհանգստացած զանգեցի Յուրիին։ Եվ ինքը ասեց, որ պապա պատերազմը սկսել է, ասեմ Յուրա, խնդրում եմ ինձ մենակ չթողնես, ասեց լավ արխային, այդքան բան։ Եթե ինքը այդ օրը չէր կարողանում զանգել, ռացիայով կապում էր առաջի պոստը, թե երկրորդ պոստը, չգիտեմ, որ այդ բաները որ կա, առաջնագիծը, զանգում էր գրենն է զանգել, որ անմիջապես միջև զոհվելու օրը 2 հոգի գրենն ու Յուրին է մնացել։ Գրենը զանգեց, ասեց Մհեր ջան, ասում է գրենն է, ասում գրեն ջան, Յուրիից անհանգիստ եմ, ասում է մի անհանգստացիր, ասում է ռացիայով ինքը կապեց, ասեց պապայիս ասա, որ ես լավ եմ։ Всё այդքանը ամեն գաղտնիքները, ամեն ինչ որ կա ինքը ինձ պատմում էր, բացի պատերազմը։ Հոկտեմբերի 22-ին նահանջի հրաման ստացան, սակայն չլքեցին դիրքը։ Վճռել էին արձակել բոլոր արկերը, կանգնեցնել հակառակորդի առաջխաղացումը։ Ես սրանք սաղ պետք է պատմեմ Յուրային։ Ինքը իր գաղտնիքները, ես իմ գաղտնիքները իր հետ պատմում էինք միասին։ Անգամ ինքը մեր տան իրականում տուն է, էլի ընտանիք է,
պահի տակ հնարավոր է որ լեզվա տենց կռիվ լինի բան, բայց յուրայի ներկայությունը մեր ընտանիքի խաղաղությունն էր։ Ամենօրյա զանգերից հետո, երբ հոկտեմբերի 23-ին երկար սպասումներից հետո զանգ չստացան, միանասելի ցավ պատեց ծնողների հոգի։ Արդեն հաջորդ օրը ստացան չարագուշակ լուրը, որ Յուրին այլևս չկա։ Հայրը հուզմունքով պատմում է։ Գրենը պատմում է, ասում է, միասին բանից դուրս եկանք պոստից, այդ իրանց պոստի մեջ բանա կոչում, իրանք այդ բլինդաժը շել են ասում։ Ասում է շելից որ դուրս եկակ, Յուրին ասում է բացինկեքը մաքրեց, այն փոշուտ տեղը։ Ասում է բացինկեքը մաքրեց, մի հատ նուր սենց բացեց, մաքրեց, որ ուտի գրեն ասեց, Յուրա չեմ ուզում այդ նուրը ուտես, ասում է գրեն ջանսկի, ես կյանքում նուր չեմ կերել, թե խի եմ ուզում ուտեմ, ասում է հայ է, բայց նուրը ուտում ես, խնդիր չկա, բացինկեքը տես փոշու մեջ խի ես մաքրում, ասում է դե կարող է էլի Մարտինի տենան, ասեն, այս տղան սաղ կյանքը իրա բացինկեքը մաքուր շորերը, մաքուր, այս պահն էլ չլնի մաքուր, ասեց բախի ես որոշել, որ մաքուրին, ասում է գնում եմ ընկերներիս մոտ, այդ զոհվածների, տենց էր իրա վերջ խոսակցություն դա էր։ 19-ամյա հերոսի կյանքը հիմա մի ալբոմ է դարձել։ Մայրը Սյուզաննան մեզ ուղեկցում է Յուրիի ննջասենյակ, որում ամեն ինչ այնպես է, ինչպես եղել է 10 ամիս առաջ, երբ եկել էր արձակուրդ։ Մղկտալով պատմում է, որ որդու սենյակ միայն նրա շունչը զգալու համար է մտնում։ Անկողիննա, արձակուրդից հետո ես անգամ չեմ լվացել, որ իրա հոտը ամեն ինչ ստեղ է, որ ինքը պետք է գա։ Անգամ իրա հագուստներ, իրա վերարկուներ, ամեն ինչը այս պահարանի մեջաշատ ժամանակ, կարսենք հոտ քաշում, որ 10 ամիսա չէինք տեսել իրան, արձակուրդից հետո կորոնավիրուսի պատճառով։ Սա իմ երկիրն է։ Սպորտով զբաղվող Յուրին նպատակ էր դրել վարսահարդար դառնալ, ու առաջին հաճախորդը մայրը պիտի լիներ, բայց չհասցրեց։ Իրան անգամ հեռախոսով Յուրի չէի ասում, հենց զանգում էր, ասում էր, հա հզորս, ծիծաղում էր, մամ, ասում ջան, հզորս, ասում Յուրն ինձ եմ զգում, որ դու հզոր տղա ես, չգիտեմ խի ասում, պես մեծ թիկունք եմ զգում իմ հետևին։ Մամա, բոլոր զինվորներն էլ հզոր, ասում Յուր, դե ես բոլորին չեմ ճանաչում, բայց ասում քեզ ոնց ուղարկել են բանակներ չի են, ուրիշ ձև հասունացած մեծ, հզոր տղա եմ քեզ զգում։ Ալենն ու Յուրին պատերազմի ժամանակ միմյանցից տեղեկություններ էին իմանում ծնողների միջոցով, իսկ ընկերոջ մահվան լուրը Ալենը ստացավ բեկորային վնասվածքը բուժելու ընթացքում։ Ինքը ֆիզիկապես է մահացել, ու քանի դեռ մենք հիշում ենք իրան ու հիշելու ենք միշտ, ինքը չի մահացել, ինքը միշտ մեր սրտերում է ու մեր հետ է։ Մարդ մահանում այն ժամանակ, երբ որ մոռանում են իրան ու էլ չեն հիշում իր մասին, բայց քանի դեռ հիշում ենք Յուրիին, ինքը միշտ մեր հետ է լինելու։ Այս պատերազմը մեր համար շատ դժվար պատերազմ էր, ու առաջի անգամ ենք մենք պատերազմ տեսնում մեր մասնակցությամբ, ու վստահ կարող եմ ասել, որ Յուրին ու իր նման տղաները ու ընդհանուր բոլորը այդ տղաները հաղթել են այս պատերազմում, միանշանակ դա փաստ է, այսպես ասած։ Մեր Մոնթեն ու իր նմանները դարձան անմահ բոլորի համար։ Նրանց սխրանքը չի մոռացվելու, քանզի նրանք զոհվել են մեզ ապրեցնելու համար։ Զոհվել չկա տղեր, կռվի ժամի։ Նիկոլ Փաշինյանի իշխանության դեմ բողոքի ակցիաները օրեցօր ընդլայնվում են, մայրաքաղաքի կենտրոնում շարունակվել են ընդվզումները, շենքերի բնակարաններից մարդիկ իրենց աջակցությունն են հայտնել ցուցարարներին գոչելով Նիկոլ դավաճան, քայլ արա մերժիր գժին։ Ամբողջ օրվա ընթացքում ոստիկանությունը բիրտ ուժ է կիրառել ակցիաների մասնակից քաղաքացիների նկատմամբ, տասնյակ քաղաքացիներ և քաղաքական գործիչներ բերման են ենթարկվել ոստիկանական բաժանմունքներ։ Հանրապետական մյուս լուրերը տեսաշարով։
Հայրենիք կուսակցության նախագահ Արթուր Վանեցյանը վստահեցնում է իրենք վճռական են եւ բոլորով միասին պայքարելու են այս դավաճան եւ սրիկա իշխանություններին հեռացնելու համար։ Բոլոր քաղաքացիները պետք է շատ լավ հասկանան, որ սա պայքար չէ իշխանության համար, սա պայքար է հանուն մեր հայրենիքի փրկության։ Ժողովուրդ, դուրս եկեք փողոց, հասկացեք, որ այս իրավիճակը օրհասական է, որ վտանգված են Հայաստանի Հանրապետության սահմանները, վտանգված է հայ ժողովրդի գոյությունը։ Այս անհասկանալի եւ բիրտ ուժի կիրառմամբ չեն կարող մեզ լրացնել, թույլ չենք տալու, որ այս դավաճան պլանը հասնի իր ավարտին, նշեց նա։ Դիտարկմանը, որ ոստիկանները շարունակում են բերման ենթարկել ակցիայի մասնակիցներին, Արթուր Վանեցյանն արձագանքեց, ասելով, որ եթե դուրս են եկել պայքարի, պետք է պատրաստ լինեն ամեն ինչի։ Բոլոր այն համայնքապետերը, որոնք պահանջել են Նիկոլ Փաշինյանի հող հանձնողի հրաժարականը, տարբեր անհեթեթ պատճառաբանություններով հրավիրվում են ԱԱԾ։ Հող հանձնածը փորձում է ռեպրեսիաներով պահել իր իշխանությունը։ Այս մասին այսօր դեկտեմբերի 11-ին Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով երթի ժամանակ հայտարարեց ԲՀԿ-ական падգամավոր Նաիրա Զոհրաբյանը։ Հոգեվարքի մեջ գտնվող հող հանձնածը փորձում է թաքնվելով ուժային կառույցների հետևում պահել իր փոքրիկ իշխանությունը։ Նիկոլ Փաշինյանը համառորեն հրաժարվում է հասկանալ, որ ինքն այլևս Հայաստանում իշխանություն չունի, հայտարարեց նա։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը տեղեկացնում է, այս պատերազմի ընթացքում ու դրանից հետո ադրբեջանական դաժանությունների վերաբերյալ նոր ապացույցներ ենք այսօր ուղարկում միջազգային մարմիններին։ Ընդ որում դարձրել ենք միասնական փաթեթ սկսած սեպտեմբերի 27-ից։ Կարևոր է, որ այս անգամ դրանք միասնական փաթեթով ուղարկում են նաև այն երկրների քրեական հետապնդման մարմիններին, որոնք ունեն համընդհանուր իրավազորություն։ Այդ ապացույցներին կից ուղարկվում է նաև իրավական վերլուծություն, որով ցույց է տրվում, որ ադրբեջանական կողմն արհեստական է ձգձգում գերիների վերադարձն ու զինծառայողների մարմինների փոխանակումը։ Ցույց է տրվում նաև կապը դաժանություններին ու էթնիկ պատկանելիության հիմքով պետական աջակցությամբ հայատյացության այն շարունակելու ադրբեջանական քաղաքականության հետ։ Ռուսաստանը հայտարարում է, որ ինքը հավատարիմ է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափին։ Մյուս համանախագահներ ԱՄՆ-ն ու Ֆրանսիան ևս վճռական են Մինսկի խմբի միջնորդական առաքելությունը վերականգնելու հարցում։ Ես հույսեր եմ կապում այդ ձևաչափի հետ, որը տասնամյակներ շարունակ թույլ տվեց պահպանել խաղաղությունը։ Սա մի ձևաչափ է, որտեղ մենք կարող ենք որոշակի շտկումներ անել այն ծանր պայմանների մեջ, որ պարտադրվեցին մեզ։ Այս մասին այսօր ասաց Գիտությունների ազգային ակադեմիայի Արևելագիտության ինստիտուտի գիտական ղեկավարի պաշտոնակատար ակադեմիկոս թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանը, խոսելով առաջիկայում ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահների տարածաշրջան այցի մասին։ Բանախոսը նշեց, որ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափը կարելի է օգտագործել այն բազմաթիվ բացերը լուծելու համար, որ ի հայտ են եկել նոյեմբերի 9-ի փաստաթղթում։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարել է, որ Հարավային Կովկասում վեցյակի հարթակ ստեղծելու նախաձեռնության շրջանակում համագործակցությունը շահավետ կլինի Երևանի համար։ Վեցյակի պլատֆորմ ստեղծելու նախաձեռնությունը ներառում է Ադրբեջանի, Թուրքիայի, Ռուսաստանի, Իրանի, Վրաստանի եւ Երևանի համաձայնության դեպքում Հայաստանի ընդգրկումը։ Նախորդին Էրդողանը հնչեցրել է նման առաջարկ։ Նա նշեց, որ ռուսական կողմը դրական է արձագանքել վեցյակի պլատֆորմ նախաձեռնությանը։ Դեկտեմբերի 11-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 146,317 դեպք, որոնցից 123,474-ը առողջացած, 2,445-ը մահվան ելքով։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1077 նոր դեպք։ Ունենք 1592 առողջացած եւ 29 մահվան դեպք։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 7 դեպք, երբ պացիենտներն ունեցել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 613 է։ Միջազգային լուրեր Վրաստանի 10-րդ գումարման խորհրդարանի անդրանիկ նիստին զուգահեռ ուսանողների պալատում հավաքված ընդդիմությունը ստորագրել է 3 փաստաթուղթ։ Առաջին փաստաթուղթը հայտարարություն է կեղծված ընտրությունների եւ արտահերթ ընտրություններ անցկացնելու մասին։ Երկրորդ փաստաթուղթը ընտրված ընդդիմադիր քաղաքական կուսակցությունների падգամավորների մանդատները վայր դնելու մասին է։ Երրորդ փաստաթղթով նրանք դիմում են կենտրոնական ընտրական հանձնաժողովի ղեկավարին կուսակցությունների ցուցակների գրանցումը չեղյալ համարելու համար։
Փաստորեն վրացական երազանքը միայնակ է մնացել խորհրդարանում։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Միացյալ Նահանգների Թուրքիայի նկատմամբ ռուսական S-400 զենիթահրթիռային համակարգերի ձեռքբերման պատճառով պատժամիջոցներ կիրառելու մտադրությունը ՆԱՏՕ-ի անդամ կարևոր գործընկերոջ նկատմամբ անհարգալից վերաբերմունքի դրսևորում է։ Այս մասին հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Թուրքիան դաշինքի 5 ամենակարևոր երկրներից մեկն է, ուստի այն սովորական երկիր չէ։ Եթե ավելի վաղ պարոն Թրամփը կամ Օբաման հպարտությամբ ասում էին, որ ՆԱՏՕ-ում կա այնպիսի երկիր, ինչպես Թուրքիան է, ապա այժմ ԱՄՆ-ն պատժամիջոցներ է կիրառում Թուրքիայի դեմ։ Անկարան Եվրամիության առաջնորդների մոտեցումները համարում է կողմնակալ եւ անօրինական ու կոչ է անում գործել որպես ազնիվ միջնորդ։ Եվրամիության առաջնորդները պայմանավորվել էին թուրք քաղաքացիների դեմ պատժամիջոցներ սահմանել Հունաստանի եւ Կիպրոսի ափերին Թուրքիայի սադրանքների պատճառով մինչեւ մարտ հետաձգելով ցանկացած ավելի խիստ քայլ։ Իրանի ռազմածովային նավատորմը տարածաշրջանի ջրերում կոշտ կերպով կդիմակայի ամերիկյան ուժերին։ Այս մասին հայտարարել է փոխծովակալ Ալի Ռեզա Թանկսիրին եւ նախազգուշացրել, որ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը միջոցներ կձեռնարկի, եթե թշնամին խախտի տարածաշրջանային անվտանգությունը։ Հրամանատարը հավելել է, որ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ռազմածովային ուժերը տարածաշրջանի ջրերում լրջորեն կդիմակայեն ամերիկյան ուժերին։ Նա նաեւ շեշտել է, որ Իրանը ոչ մի դեպքում թույլ չի տա որևիցե վնաս հասցնել երկրի նավագնացության ճյուղին, ընդգծելով Պարսից ծոցում եւ հեռավոր ջրերում կայուն անվտանգության ապահովման անհրաժեշտությունը։ ԱՄՆ հիվանդությունների կանխարգելման եւ վերահսկման կենտրոնների տնօրեն Ռոբերտ Ռեդֆիլդի խոսքով երկրում մահերի ամենօրյա հաշվարկը ամենայն հավանականությամբ կմրցակցի ազգային ողբերգությունների հետ, ինչպես օրինակ սեպտեմբերի 11-ի եւ Պեոլ Հարդորի ահաբեկչական հարձակումները։ ԱՄՆ վետերանների հարցերի դեպարտամենտի տվյալներով մեկ օր անց այն բանից հետո, երբ առաջին անգամ գրանցվել է կորոնավիրուսից մահվան ավելի քան 3000 դեպք, ԱՄՆ-ում մահվան դեպքերի ընդհանուր թիվը գերազանցել է 292,000-ը, ինչը մի քանի հարյուրով ավելի է, քան երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ մարտական կորուստները։ Մարզական լուրեր Եվրալիգայի խմբային փուլի վերջին խաղը Ռոման անցկացրեց Բուլղարիայում եւ 1-3 հաշվով զիջեց Սոֆիայի բանակային մարզական ակումբին։ Հենրիխ Մխիթարյանի թիմը մինչ այդ անհասանելի էր դարձել խմբի մյուս թիմերի համար եւ առաջին տեղով դուրս եկել փլեյօֆ։ Հայ ֆուտբոլիստը հանգստանալու իրավունք էր ստացել եւ այդ խաղի հայտացուցակում չէր ընդգրկվել։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Ֆրանսիական PSG-ի ղեկավարությունը մտադիր չէ բաժանվել Բրազիլիայի հավաքականի հարձակվող Նեյմարից։ Եթե PSG-ն ստիպված լինի անել դա, ապա 28-ամյա ֆուտբոլիստի տրանսֆերից ցանկանում է ստանալ նվազագույնը 100 միլիոն եվրո։ Լոնդոնի Արսենալը միակ ակումբն է, որ այս մրցաշրջանում եվրագավաթներում խմբային փուլն ավարտեց 100%-անոց ցուցանիշով։ Գեղասահքի Եվրոպայի մեծահասակների առաջնությունը եւ Պեկինի մեծ մրցաշարը կորոնավիրուսի համավարակի պատճառով չեն կայանա։ Օդերևութաբանների կանխատեսմամբ դեկտեմբերի 12-ից 14-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Առանձին վայրերում գիշերը եւ առավոտյան ժամերին մառախուղ, օդի ջերմաստիճանը 12-ի գիշերը կնվազի 2-ից 3 աստիճանով։ Լուրեր լրատվական ծրագիրներ եթերում ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հանդիպում։